Երևանի ավական ու 9-րդ նստաշրջանի 4-րդ նիստը սկսվում է Երևան համայնքում տեղական турքերի 2023 թվականի դրույքաչափերը սահմանելու մասին որոշման նախագծի քննարկմամբ։ Տեղական турքերի եւ վճարման մասին օրենքում կատարված փոփոխությունները ներկայացնում է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի եկամուտների հաշվառման եւ գանձման վարչության պետի պաշտոնակատար Արման Ջահանգիրյանը։ Տեղական турքերի վճարների մասին օրենքում ավելացել են նոր Տուրքի տեսակ, համայնքի տարածքում հանրային սննդի ծառայություն մատուցող անձանց, տվյալ օբյեկտին հարակից ընդհանուր օգտագործման տարածքներում, ամառային և ձմեռային սեզոնների համար հանրային սննդի ծառայության կազմակերպման թույլտվություն։ Մեր կողմից որպես տուրք ամեն մի սեզոնի համար յուրաքանչյուր մետրի համար սահմանվել է 30,000 դրամ։ Ավականու անդամների կողմից բուրըն քննարկման արժանացավ Երևան քաղաքի փողոցներում տիրող իրավիճակը։ Սարյան, Թումանյան, Մոսկովյան եւ այլ կենտրոնական փողոցների մայթերով տեղաշարժվել է գրեթե անհնար է, քանի որ սրճարանների, ռեստորանների եւ հանրային սննդի այլ օբյեկտների անմիջապես դիմաց բացօթյա փոքրիկ սրճարաններ են ստեղծվել։ Քաղաքացիները մայթերում տեղադրված սեղանաթոռների կողքով մի կերպ են անցնում, վատագույն դեպքում փողոցի եզրագծով են շրջանցում այդ տարածքները։ Տարբերակում փողոցներ, որտեղ նեղ են այդ փողոցներ, որտեղ որ չի կարելի դնել օրինակ այդ թե ցանկացած վայրում, ցանկացած կաֆե եւ ռեստորան կարողա դնի փողոցում, օրինակ Մայթի վրա նկատում եմ, էլի Մայթի։ Պարոն Ավանեսով, համապատասխան վարչությունը դիտարկում է հայտը, տնտեսվաղի կողմից ներկայացված եւ տեղում ծանոթանալով օրինակ եւ փողոցի դիրքին եւ Մայթի լայնությանը արդեն կայացնում է որոշում տալ թույլտվություն թե չէ։ Ավականու անդամներն առաջարկում են սահմանել չափորոշիչներ, կիրառել սահմանափակումներ, որոնք կարգել են զավթել մայթերը։ Արամի հատվածում առավել եւս ունենք խնդիր, որտեղ մայթերը նեղ էին, հա, տեղից նեղ էին եւ տեսնում ենք, որ առհասարակ տեղափոխվել է, չեմ ասում մանկասայլակներով մայրիկներին, դարձել է շատ դժվար։ Նույնը ունենք խնդիր Սարյանում, սկզբում մի գիծ էր թույլատրված, հետո տեսնում ենք կամաց-կամաց ավելանում է երկու գիծ արդեն։ Այնպիսի վիճակ է, որ պարզապես քաղաքացիները, հա, անցնելու հնարավորություն չունեն։ Վերանայվել է նաև Արտակին գովազդի տուրքի չափը, զեկուցում է Արման Ջահանգիրյանը։ Արտակին գովազդի համար արտադրական սպիրտի պարունակությունը 20%, արտակին գովազդի համար 1 քառակուսի մետրը 6,000 դրամ, թունդ ալկոհոլային խմիչքների արտակին գովազդի համար 1 քառակուսի մետրը 10,500 դրամ, այդ արտակին գովազդի համար 4,500 դրամ, սոցական գովազդը մնում է նույնը 0 դրամ, դատակ վահանակների վրա այլ արտակին գովազդ տեղադրելու թույլտվության համար յուրաքանչյուր անձի սահմանաստուգի 25%-ի չափով։ Ըստ Երևանի ավականու Լույս Դաշինքի անդամ Թեհմինա Վարդանյանի սահմանված ստուգանքների չափը քիչ է։ Ինչ վերաբերում է գովազդին, կարծում եմ, որ շատ քիչ են գինը բարձրացրել, թե գովազդի, թե վարձակալությամբ տրվող տարածքների, որովհետև թե իմ ուսանողական տարիներին սուրճ խմելը օրինակ 500 դրամ էր, հիմա 1,500-2,500 դրամ է, այս մասով տնտեսվարողներին կարող ենք մի փոքրել ցավացնել։ Թեհմինա Վարդանյանը հետաքրքրվեց նաև, թե ինչու միջև այժմ չի կառուցվել մետրոյի նոր կայարանը, ինչը երկար տարիներ խոստանում է կառավարող ուժը։ Մետրոյի կայարանից ի՞նչ կա ժողովուրդ։ Տիկին Վարդանյան, ինչպես տեսնում եք, մետրոյի կայարան դեռ չունենք, նախագծման փուլում է, դեռ շինարարական աշխատանքներ չկա, կարծում եմ միջև շինարարական աշխատանքները սկսելը դեռ բավական աշխատանք ունենք անելու, բայց համայնքային եւ պետական բյուջեից համատեղ 1,800,000,000 դրամ գումար ենք ծախսում, որպեսզի ունենանք նախագծանախահաշվային փաստաթղթ։ Նախագիծը համաձայն պայմանագրի նախատեսում է 2023 թվականի հուլիս ամսին, ինքը 3 փուլով էր, հիմա երկրորդ փուլի ընդունման հանձման գործընթացն է տեղ ունենում, որից հետո արդեն պետք է քննարկվի ֆինանսական աղբյուրները, թե որ ֆինանսական աղբյուրների միջոցով է շինարարական աշխատանքները արվել և հայտարարվի մրցույթ։ Երևանի ավականին քննարկեց նաև Երևան համայնքում 2023 թվականին տեղական վճարների գծով արտոնություններ սահմանելու, Երևանի զարգացման 2023 թվականի ծրագրի հաստատման, ինչպես նաև 2023-ի բյուջեն հաստատելու մասին հարցերը։ Հասմիկ Ֆարայդյան, Արմալուր։